հայտնություն գլուխ առաջին Հիսուս Քրիստոսի հայտնությունը որ աստված տվավ իր цаរաներին ցույց տալու ինչ որ շուտով պիտի լինի եւ իմացրեց իր հրեշտակի ձեռովն ուղարկելով իր Հովանես цаռային որ վկայեց աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը որ տեսավ Երանելիեն այս մարկարեայցան խոսքերը կարդացողը եւ լսողները եւ սրանում գրվածները պահողները որովհետեւ ժամանակը մոտեցել է Ու վանես յոթը եկեղեցիներից որ Ասիայումն էկ շնորհք լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանից որ այ է որ էր եւ որ գալու է եւ այն յոթը հոգիներից որ նրա աթորի առաջինն են եւ Հիսուս Քրիստոս ավատարին ըգայիցը որ մերելներից 안դրանիկը եւ երկրի թակավորների իշխանն է նրան որ մեզ սիրեց եւ մեր մեղքերիցն լվացավ մեզ իր արյունովն եւ մեզ թակավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իշխոր համար նրան փառք եւ զորութիւն հավիդիանս հավիդենից ամեն ահանա գալիս է ամպերով եւ ամեն աչք կը տեսնեն նրան եւ նրանք որ խոսեցին նրան եւ նրա վրա կոչ կանան երկրի ամենազգերը այո ամեն հիսամ αλφα եւ ωμέղան սկիզբ եւ վերջը ասում է Տերը նա որ է եւ որ էր և, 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 եւ որ գալու է ամենակալա Ես Հովանես զերիախբայր եւ հավասար ընկեր նեղության եւ արkhայության եւ Հիսուս Քրիստոսի համբերության պատմուս ասված կրզումն է ի աստծո խոսքի համար եւ Հիսուս Քրիստոսի վկայության համար եւ գիրակի օրը եղա հոգում եւ իմ ετεվից մի մեծ ձայն լսեցի ինչպես փողի ձայն որ ասում էր Ես եմ Ալֆան եւ Օմեգան առաջինը եւ վերջինը եւ ինչ որ տեսնում ես գրիր մի գրքի մեջ Ու եկ եկ ու եկ եկ են, եվ ուրարքիր այն 7 եկեղեցիներին, որ Ասիայում նան՝ Եփեսոս, Սմյิร์նա եւ Բերգամոն, եւ Թյուադիրա եւ Սարդես, եւ Փիլադելփիա եւ Լավոդիկե։ Եվ ես եդ դարձ այն ձայնը տեսնելու, որ ինձ հետ խոսում էր, եւ երբ որ դարձա դարձ 7-ը ոսկի ճրագակալ տեսա, եւ այն 7-ը ճրագակալների միջումը մեկը մարտի worth ու նման, փճղնավոր, պատմուճան հակած եւ ស្տինքների մոտ ոսկի գոտիկապած։ Եւ նրա գլուխը եւ մազերը սպիտակ բուրթի եւ ծյունիպես սպիտակ էին։ Եւ նրա աչքերը կրակի բոցիպես։ Եւ նրա ոտները կարմրած բղնձիպես իբրև հնոցի մեջ կրակ եղած եւ նրա ձայնը շատ ջրերի ձայնիպես։ Եւ իր աճ ձեռքումը 70 աստղեր ուներ։ Եւ նրա բերանիցս սրած երկբերան սուր էր դուրս գալիս։ Եւ նրա երեսն ինչպես արեգակը, որ ճառագայթում է իր զորությամբ։ Եվ երբ որ տեսա նրան, մեռածիպես ընկան ᱨավոդների առաջին։ Եվ նա իր աչ ձեռքն ինձ վրա դրավ եւ ասեց ինձ. «Մի վախենար։ Ես եմ առաջինը եւ վերջինը, եւ կենթանին, եւ ես մեռած եի, եւ ահա կենթանին հավիտյանս հավիտենից։ Ամեն։» Եվ ունիմ դժողքի եւ մահի բանալինները։ Գրիր, ինչ որ տեսնում ես ինչոր է եւ ինչ որ նրանից հետո լինելու է, է այս 7 աստղերի խորուն որի մաճ зерքի մեջ տեսար եւ այն 7 ոսկի ճրագակալները այն 7 աստղերը 7 եկեղեցիների հրաշտակներն են եւ այն 7 ճրագակալները 7 ի եկեղեցիներն են գիրք հայտնություն գլուխ երկրորդ Եփեսոսի եկեղեցու հրաշտակին գրի საეასும் այն 7 հաստ្រերն իր աչ ձերքում ունեցողը որ 7-ը ոսկի ճրագակալների մեջ ման է գալիս։ Գիտեմ քո գործերը, եւ քո աշխատությունը, եւ քո համբերությունը։ եւ որ չարերին չես կարողանում համբերել, եւ փորձեցիր նրանց որ առաքել են ձեვանում եւ չեն, եւ գտար որ սուտ են։ եւ նեղություններ կրեցիր, եւ համբերություն ունис, եւ իմ անունի համար աշխատեցիր եւ չթուլացար։ Բայց քեզ դեմ այս ունին որ քո առաջին սերը թողել ես արտիշիր թե որտեղից վայրն կար եւ շղչա եւ առաջի գործերն արա ապա թե ոչ կգամ շտով քեզ մոնդ եւ քո ճարագակալը կշարժեմ իր տեղիցը եթե չապաշխարես բայց այս բանն ունիส որ Նիկոգայոսյանների գործերն ատում աս ես, որոնք եսել եմ ատում ով որ ականջ ունի թող լսե ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին ով որ հախտում է նրան կյանքի ցարիցն ու տել կտա որ աստծո դրախտի մեջ է եւ զմյուրն էի եկեղեցու հրեշտակին գրիր սա է ասում առաջինը եւ վերջինը որ մեռած էր եւ կենթանացավ գիտեմ կողործերը եւ նեղությունը եւ աղքատությունը բայց դու հարուստ ես եւ գիտեմ նրանց հայհոյանքը որ ասում են թե իրանք հրեա են եւ չեն այլ սատանայի ժողովք են Բնավ մի վախենալ այն բաներից, որ կրելու ես։ Ահա, բանս արքուն զեզանից բանդի մեջ է գցելու, որ փորձ윅։ Եվ նեղություն կունենակ տասնօր։ Հավատարիմ եղիր ոչ ավ իմա, եւ կյանքի պսակը կտամ քեզ։ Ով որ ականջունի թողըս է, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ով որ հախտում է, երկրորդ մայիսը չի վնասվի, եւ Բերգամոնի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Սրածիրքսերի սուրն ունեցողը գիտամ կողորձերը եւ թե որտեղ ես բնակվում ուր որ սատանայա <th>որն է եւ իմ անունը ճահում ես եւ իմ հավատքը ճուրացար այն օրերը որ իմ անտիպաս հավատարին վկան սփոմվեցավ ձեր մեջ ուր որ սատաննան է բնակվում բայց ես դա մի քիչ բաներ ունեմ որ այդտեղ բաղամի վարդապետությունը պահողներ ունիս որ բաղակին սովորեցրեց գայթակղություն տնել իսրայելի որ նրանք կուրքի մտաղուտ են եւ բորնկություն անեն։ Այսպես դուել Նիկոգայոսյանների վարտապետությունը պահողներ ունի, որ ես ատում եմ։ Ապաշխարիր, ապա թե ոչ ցուտով քենզ մոտ կգամ եւ կպատերազմեմ նրանց հետ իմ べるանի սրովը։ Օվորական ճունի թող լսէ ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Օվոր հաղթում է այն թագձրած մաննայիցն ուտել կտամ նրան։ եւ սպիտակ խիճ կտամ նրան։ Եվ այն խիչի վրա մի նոր անուն գրված, որ ոչ ոք չգիտե, բացի նա որ առնում է։ Եվ Թյատիրայի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Աստովորտին, որի աչքերը կրակի բոցիպես են, եւ նրա ոտները կարմրած բղնձի նման։ Գիտամ կողորձերը եւ սերը, եւ քո ծարայությունը, եւ հավատքը, եւ քո համբերությունը, եւ կողորձերը, եւ որ վերջիններն ավելի են քան թե առաջինը։ Բայց քեզ դա մի քիչ բաներ ունի որ Հեզաբել կնկանը ցույց է տալիս որ Իրան մարկարե ու հի է ասում եւ իմ ծառաներին սովորեցնում եւ մոլորեցնում է որ pornəkություն անեն եւ կուրքի մատաղ ուտեն եւ նրան ժամանակ տվի որ ապաշխարի իր pornəkությունիցը եւ նա չա ապաշխարեց ահա ես նրան անկողինի մեջ կգցեմ եւ նրա հետ շունացողներին էլ մեծ մեծ նեղությունների մեջ Եթե ճապ աշխարեն իրենց գործերիցը եւ նրանց ворթիկը մահով կսpanեմ եւ բոլոր եկեղեցիները կճանաչեն, որ ես ես երիկամունքները եւ սրտերը քննողը եւ կտամ ձեզ ամեն մեկից իր գործերի համեմատ։ Ես գes ասում եմ ձեզ եւ մյուսներին, որ Թիատիրայումն էկ, որ այս վարդապետությունը ճունիկ եւ որ սատանայի խորությունները չճանաչեցիք, ինչպես ասում են ձեզ վրա ուրիշ ցանրություն չեմ գցի բայց այն որ ունիք պահեցեք ինչեւ որ ես կգամ եւ ով որ հաղթում է եւ իմ գործերը պահում ինչեւ վերջը նրան իշխանություն կտամ ազգերի վրա եւ նա կհովվեն նրանց երկաթե գավազանով բրուտի ամանի պես կփշրվին նրանք ինչպես ես ելիմ հորիցն ընտունեցի եւ ես կտամ նրան արավոցյան աստղը ով որ ականջունի թող լսէ Ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Գիրք հայտնություն, գլուխ 3։ Եվ Սարդեսի եկեղեցու հեշտակին գրիր. Սայ է ասում աստծո 7-ը հոգիները եւ 7-ն աստղերն ունեցողը։ Գիտեմ քո գործերը, որ անոն ունի staked encanthi ես, բայց մեռած ես։ Արթուն եղիր եւ հաստատ իր մնացածներին, որ մեռնելու մոտ են, որովհետեւ քո գործերը կատարել չգտա աստծո առաջին։ Արդի շիշք թե ինչպես ընթունեցիր եւ լսեցիր եւ պահիր եւ ապաշխարիր ապա թե չարտնանաս ես կգամ քեզ վրա գողիպես եւ չես իմանա թե որ ժամում քեզ մոտ կգամ բայց մի քանի անձին կունիս սարդեսին մեջնել որ իրանց հանդերտները չկեղտոտեցին եւ նրանք սպիտակներով մանկ կան ինձ հետ որովհետեւ արժանի են ով որ հախտում է նա սպիտակ հանդերտներ կհակնի Եվ նրան ունն է կյանքի գրքիցը չեմ ջնջիլ։ Եվ կդավանեմ նրան ուն իմ հոր առաջին եւ նրա հրեշտակների առաջին։ Օվորական ճունի թող լսէ, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Եվ Փիադելփիա եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Սուրբը, ճշմարիտը, որ Դավիթի բանալիներն ունի, որ բանում է ոչ պակում, եւ ոչով չի փակում, եւ փակում է եւ ոչով չի բանում։ Գիտեմ քո գործերը։ Ահա կորաչին մի բացված դուռ դրի եւ նրան ոչով կարող չէ փակել, որովհետեւ քիչ զորություն ունի։ եւ իմ խոսքը պահեցիր եւ իմ անունը ճուրացար։ Ահա ես տալիս եմ 사տանայի ժողովքից եղողներին, որ իրենց համար ասում են թե հրեա են եւ չեն, այլ սուտ են ասում։ Ահա կանեմ նրանց, որ կգան կովոտների առաջին եւ երկրպագություն կանեն եւ կճանաչեն, թե ես սիրեցի քեզ։ Վորոֆետը իմ համբերության խոսքը պահեցիր։ Ես ել քես կը պահեմ այն փորձության ժամիցը, որ գալու է այս աշխարհի վրա, որ փորձեր երկրի երեսի վրա բնակողներին։ Ահայս գալիս ամ շուտով։ Պահիր այն, որ ունիս, որ ոչով չառնի քո սակը։ Ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան իմաստծա տաճարումը, եւ այլևս դուրս չի գնա։ Անունը, եվ նրա վրա կգրեմ իմ ոստձանունը եւ իմ ոստձ քահակյանունը այն նոր Երուսաղեմի անունը որի ճնում է երկնքից ինիմ Աստվատանիցը եւ իմ նոր անունը ով որականջունի ཐողըս է ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին եւ լավոդիկեի եկեղեցու օրհտակին գրիր սա է ասում ամենը ամ հավատարիմ եւ ճշմարիտ վկան աստծո արարածների սկիզբը Գիտեմ կոգործերը, որ ոչ ցուրտ ես եւ ոչ տաք։ Օ՜հ, դու ցուտլին ես կամ տաք։ Որովհետեւ գաղճ ես եւ ոչ տաք եւ ոչ ցուրտ, քես պիտի փսխեմ ին՝ べるնիցը։ Որովհետեւ ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա եւ ոչ բանի կարոտ չեմ։ Բայց չգիտես, թե դու թշվառ եւ ողորմելի եւ աղքատ եւ քուիր եւ մերկ ես։ Ես հրադեմ տալիս քեզ։ Ինձանից գրակուն փորձված ոսկի աร์, որ հրստանաս։ Եվ սպիտակ handերձներ, որ հักնից, որ կոմերկցիան ամոթը ճերևի, եւ դեղ դիրաժ գրիդ որ տեսնես։ Ես որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ եւ խրատում եմ։ Ուրեմն ջան քարա եւ ապաշխարիր։ Ահա, ես դրան առաջին կանգնած եմ եւ թակում եմ։ Եթե մեկը լսէ իմ ձայնը եւ դուռը բանա, կմտնեմ նրա մոտ եւ ընտրիկ կանեմ նրա հետ։ Եվ նա ինձ հետ ով որ հախտում է կտան նրան որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա ինչպես ես եល հախտեցի եւ նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա ով որ ականջ ունի թող լսէ ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին գիրք հայտնություն գլուխ 4 եւ սրանից հետո տեսա եւ ահամի բացված դուռ երկնքում Եւ այն առաջին ձայնը, որ լսեցի փողի պես, որ խոսում էր ինձ հետ, ասեց. Very leader is there. Եվ ես ցույց տամ քեզ, ինչ որ լինելու է սրանից հետո։ Եվ ես շուտով հոգում եղա, եւ ահամիաթոր կար երկնքում, եւ աթորի վրա մեկը նստած։ Եվ նստողը հասպիս եւ սարդիոն քարի երևույթի նման էր։ Եվ աթորի չորս կողմովը ծիածան կար զմրուխտի երևույթի նման։ Եվ աթորի 4 կողմովը 20 եւ 4 աթորներ։ Եվ այն աթորների վրա 20 եւ 4 երեցներ նստած Սպիտակ հանդերձներ հագած։ Եվ իրանց գլուխներին ոսկի պսակներ։ Եվ աթորիցը փայլատակներ եւ որոթմունք եւ ձայներ էին դուրս գալիս։ Եվ 7 ղամբարներ, կրակով բորբոքումացած աթորի առաջին, որոնց աստծո 7 հոգիներն են։ Եվ աթորի առաջին ապակյացով կար ակնվանու նման և աթուրի մեջ եւ աթուրի 4 կողմովը 4 կենթանիկ առաջից եւ ետևից լիքն աչկերով եւ առաջին կենթանին առուծի նման էր եւ երկրորդ կենթանին զվարակի նման եւ երրորդ կենթանին մարտի նման 30-ներ եւ չորրորդ կենթանին թրճող արծվի նման եւ 4 կենթանիների յուրական չուրը 6 թև ունային իրਾਂց 4 կողմովը եւ ներսեված լիքն էին աչկերով Եվ հังստություն չունեն ցերեկ եւ գիշեր ասելով Սուրբ, սուրբ, սուրբ Տեր աստված ամենակարող, որ էր, որ, որ է եւ որ, որ գալու է։ Եվ երբ որ այն կենթանիները փարկ եւ պատիվ եւ գոհություն են տալիս աթորի վրա նստողին, որ կենթանի է հավիտյանս հավիտենից, 24 երեցները ընկնում են աթորի վրա նստողի առաջին եւ երկրպագում նրան, որ կենթանի է հավիտյանս հավիտենից։ Եվ վրանս բուսակները գցում են աթորի առաջին եւ ասում. Արժանի ես Տեր, որ առնես փարքը եւ պատիվը եւ զորությունը։ Որ դու ստեղծեցիր ամեն բաները եւ քո կամենալովը կան եւ ստեղծվեցան։ Գիրք հայտնություն, գլուխին 3։ Եվ աթորի վրանաստոգի աչ ձեռքում մի գիրք տեսա, որ ներսեված եւ դրսեված գրված էր։ 7 կնիկով կնքված։ Եվ մի զորավոր հրեշտակ տեսavor մեծ ձայնով քարոզում էր. Ո՞վ է արժանի բանալ այս գիրքը եւ սրականիքները լուծել։ Եվ ոչ ով ոչ երկնքումը եւ ոչ երկրի վրա եւ ոչ երկրի ներքևումն չեր կարողանում այս գիրքը բանալ եւ ոչ էլ նայել նրա մեջ։ Եվ ես շատ լացի ելինում որ ոչ ով չգտնվեցա արժանի այն գիրքը բանալու եւ կարդալու եւ ոչ նրա մեջ նայելու։ Եվ երեցներից մեկն ասեց ինձ. «Լաց մի լինիր։ Ահա հachter tsaryuца, որ հոդայից ährtն է։ Դավիթի արմատը, որ գիրքը բանա եւ նրա 7 կնիքները լույս է։ Եվ դեսա, եւ ահա այն աթորի մեջ եւ 4 կենթանիների մեջ եւ երեցների մեջ մի գառն կանգնած մορտվացի նման, որ 7 եղջյուր ուներ եւ 7 աչք, որ աստո 7 հոգիկ են, որ ողարկվում են բոլոր երկիրը։ Եվ նա եկավ և գիրքն առավ աթորի վրա նստողի աչ церկիցը։ Եվ երբ որ գիրքն առավ 4 կենթանիները եւ 24 երեցները ընկնում էին գարի առաջին։ Ամեն մեկը ունեին քնարներ եւ ոսկի բուրվարներ խնկով լիքը, որ սուրբերի աղօթքն է։ Եւ նոր երկեն երկում եւ ասում. Արժանի է սառնել այս գիրքը եւ դրա կնիկները բանալու, որովհետեւ մορտվեցար։ Եվ քարյունով ոմ ազգնացիր Աստծո համար ամեն ցեղից եւ լեզվից եւ ժողովրդից եւ ազգից։ Եվ մեր Աստծո համար մեծ թակավորներ եւ քահանաներ արարիր եւ երկրի վրա թակավորություն կանենք։ Եվ տեսա եւ շատ հրեշտակների ձայն լսեցի աթորի եւ չորս կենթանիների եւ երեցների չորս կողմովա։ Եվ նրանց համարներ՝ բյուրերի բյուրեր եւ հազարների հազարներ, որ մեծ ձայնով ասում էին. Արժանի է մορթվածք առնելու եւ զորություն եւ հարստություն եւ իմաստություն եւ կարողություն եւ պատիվ եւ փարք եւ ողջունություն։ եւ ամենստեղծված որ երկնքումն է եւ երկրի վրա եւ երկրի տակ եւ ծովում եւ նրանք ամենը որ նրա մեջ են լսեցի որ ասում էին աթորի վրա նստողին եւ ղարին լինի ողնությունը եւ փարքը եւ կարողությունը հավիտյանս հավիտենից։ Եվ չորս կենթանիներն ասում էին. Ամեն։ Եվ 24 երեցները անկան և երկրպագություն արին նրան, որ կենթանի է, հավիտյանս, հավիտենից։ Գիրք հայտնություն, գլուխ 6-րդ։ Եվ տեսա, երբ գառը այն կնիկներից մեկը բացավ, եւ այն չորս կենթանիների մեկիցը լսեցի, որ որդումքի զայնի պես ասում էր. Եկ, դես, եւ տես։ Եվ տեսա, եւ ահամի սպիտակ ձի Եւ նրա վրա նստողը մի աղեղ ուներ եւ մի պսակ տրбеծավ նրան եւ նա դուրս եկավ հաղթելով եւ հաղթելու համար եւ երբ որ երկրորդ կնիկը բացավ երկրորդ կենթանյիցը լսեցի որ ասում էր եկ եւ տես եւ մի ուրիշ դի դուրս եկավ կարմիր եւ նրա վրա նստողին տրվեցա որ խաղաղությունը վերառնա երկրիցը եւ որ իրար մուրցեն եւ մի մեծ սուր տրбеծավ նրան Եւ երբ որ երրորդ քենիքը բացավ, երրորդ քենթանիիցը լսեցի, որ ասում էր. Եկ եւ տես։ Եւ տեսա Եւ ահա մի ծվձի եւ նրա վրա նստողը մի քշիրկ ուներ իր ձեռքումը։ Եւ չորս քենթաների միջիցը մի ձայն լսեցի, որ ասում էր. Մի կապիճ ծորենը մի դենարի եւ երեք կապիճ գարին մի դենարի եւ ձեթին եւ գինուն վնաս չտաս։ Եվ երբ որ չորրորդ կնիկը բացավ, չորրորդ կենթանու ձայնը լսեցի, որ ասում էր. Եգ և տես։ Եվ տեսա։ Եվ ահա մի դեղնական աչք ձի, եւ նրա վրա հա մի նստող, անունը մահ, եւ դժողքը գնում էր նրա յետևից։ Եվ իշխանություն տրվել էր նրանց աշխարհի չորրորդ բաժնի վրա, սրով եւ սովով եւ մահով եւ երկրի գազաններով ան Այս սերանի ներքև նրանց հոգիները, որ մορթված էին աստծո խոսքի համար, եւ այն վկայութիան համար, որ ունեին, որ մեծ ձայնով աղաղակում էին եւ ասում. ինչով երբ ովսուրբ ծեր եւ ճշմարիտ ճեզդատում եւ մեր Արյունի վրեժը չէ սարնում երկրի վրա բնակողներից, եւ նրանց յուրահանչյուրին սպիտակ հանդերձներ տրվելσαν եւ ասվեցավ նրանց, որ տակավին մի քիչ ժամանակ հանգիստ առնեն ինչը որ նրանց ծառայակիցները եւ նրանց եղբայրներն էլ կատարվին, որ նրանցպես սպոնվելու են։ Եվ տեսա, երբ որ 6-րդ կնիկը բացավ, Եվահամ մեծ շարժ յեղավ։ Եվ արեգակը սևացավ մազեղեն խուրցիպես եւ լուսինն նարյունիպես յեղավ։ Եվ երկնքի աստղերը թափվեցին երկրի վրա, ինչպես թզենին իր խաղը թափում է սաստիկ կամուտ շարժված։ Եւ երկինքը տեղիցը քաշվում էր գալարվող քրքիպես եւ բոլոր սարերն ու գործիներն իրանց տեղից է շարժվեցան եւ երկրի թակավորները եւ մեծամեծները եւ հարուստները եւ հազարապետները եւ զորավորները եւ ամեն цаրը եւ ամենազատ թագցրին իրենց անձերը այրերի եւ սարերի ժայրերի մեջ եւ ասում էին սարերին եւ ժայրերին վայր ընկեք մեզ վրա եւ ծածկեցեք մեզաթուրի վրա ըստողի երեսիցը և գարի բարկությունիցը որ նրա բարկության մեծ օրը եկել է և ով կարող է կանգնել։ Գիրք հայտնություն գլուխ 7-րդ։ Եվ սրանից հետո տեսա 4 հրեշտակ կանգնած երկրի 4 անկյունոմը և երկրի 4 խամին բռնած, որ խամի չփճա երկրի վրա, ոչ элծովի վրա եւ ոչ մի ցարի վրա։ Եվ մի ուրիշ հրեշտակ տեսա, որ դուրս էր գալիս արևելքիցը եւ կենթանին աստոք կնիքնուներ։ Եվ մեծ ձայնով աղակեց այն չորս հրեշտակներին, որոնց իշխանություն տրված էր երկրին եւ ցովին վնասելու։ Եվ ասում էր. Վնաս միտակ ոչ երկրին, ոչ ցովին եւ ոչ էլ цаրերին, ոչ էլ որ մեր Աստո цаរաների վրա կնիք տնենք նրանց ճակատներում։ Եվ կնկվածների համար է լսեցի 140 400 կնկված Իսրայելի 4 ամեն ցեղերիցը։ Հուդեայի ցեղիցը 12000 կնկված, Ռուբենի ցեղիցը 12000 կնկված, Գադի ցեղիցը 12000 կնկված, Ասերի ցեղիցը 12000 կնկված, Նեբթագիմի ցեղիցը 12000 կնկված, Մանասեայի ցեղիցը 12000 կնկված, Շմավոնի ցեղիցը 12000 կնկված։ Ռեվի ցերիցը 102000 կնքված։ Իսահարից ցերիցը 102000 կնքված։ Զաբուղոնից ցերիցը 102000 կնքված։ Հովսեփից ցերիցը 102000 կնքված։ Բենյամինից ցերիցը 102000 կնքված։ Եվ սրանից հետո տեսա եւ ահա մի շատ ժողովուրդ, որ ոչ ով չէր կարող համarel։ Ամենազգից եւ ցեղերից եւ ժողովուրդներից եւ լեզուներից կանգնած աթորի առաջին եւ գարի առաջին։ Եւ ស្պիտակ հանդերձներ հագած։ Եւ իրਾਂց ձերքերումն արմավենիներ։ Եւ աղաղակում էին բարձայնով եւ ասում. Փրկություն, ո՛ւր Աստուծո, որ նստում է աթոռի վրա եւ Գարին։ Եւ բոլոր հրեշտակները կանգնել էին աթոռի եւ երեցների եւ չորս կենթանիների չորս կողմովը եւ ընկնում էին երեցների վրա աթոռի առաջին եւ երկրպագում էին Աստծուն, ասելով. Ամեն օշնություն եւ փարքը եւ իմաստություն եւ գողություն եւ պատիվը եւ կարողությունը եւ զորությունը լինի մեր Տեր Աստուծուն Հավիդյանս Հավիդենից ամեն Եվ երեցներից մեկը պատասխանելով ասաց ինձ Սրանք որ սպիտակ հանդերտներ են հակելով են եւ կամ որտեղից են եկել եւ ես ասեցի նրան Տեր դու գիտես եւ նա ասաց ինձ Սրանք են, որ գալիս են այն մեծ նեղությունից, եւ իրանց անդերծները լվացին եւ սպիտակացրին գարիարյունովը։ Նրանք համար Աստուաթորի առաջին են եւ պաշտում են նրան ծերեկ եւ գիշեր նրա տաճարի մեջ։ եւ Աթորի վրա նստողը իր vorana կտարածի նրանց վրա։ Այլ եւս ոչ կսովեն եւ ոչ կծարավին, եւ չի ինքնեն նրանց վրա ոչ արևը եւ ոչ մի տակություն։ Որովհետեւ գարը, որ Աթորի մեջ է, Գովեն ներանս եւ կարաչնորթ են նրանց դեպի քենթանի ջրերի աղբյուրներ եւ աստված կսրփե ամեն արտասուքը նրանց աչկերիցը։ Գիրք հայտնություն գլուխ 8։ Եւ երբ որ 7-ներորդ քնիկը բացավ, լրություն եղավ երկնքում իբրև կես շամիչապ։ Եւ տեսա այն 7 հրեշտակները, որ աստծո առաջին կանգնած էին, եւ 7-ը փող տրվել ցավ նրանց։ Եվ մի ուրիշ հրեշտակ եկավ կանգնեց ցեղանի առաջին։ Եվ ոսկե խնկանոց ուներ, եւ շատ խունկ tervetsav նրան, որ բոլոր սուրբերի աղօթքների հետ մատուցան է այն ոսկե ցեղանի վրա, որ աթորի առաջին էր։ Եվ վեր ի լավ խնկերից ու խ սուրբերի աղօթքների հետ հրեշտակի ձերքից հնաց զառաչին։ Եվ հրեշտակն այն խնկանոցն առավ եւ լծրեց ցեղանի գրակիցը եւ գցեց երկրի վրա և ձայներ, և որոտմունքներ, և փայլատակներ, և շարժ յեղավ։ Եվ այն 7 հրեշտակները, որ 7 փողերն ունեին, իրենց պատրաստեցին, որ փչեն։ Եվ առաջին հրեշտակը փողը փչեց, և եղավ կարկուտ, և կրակ արյունով խառնված, և ընկավ երկրի վրա։ Եվ երկրի երրորդ բաժինը այրվեցավ, և ցարերի երրորդ բաժինըայրվեցավ, և բոլոր կանաչ խոտերըայրվան։ Եվ երկրորդ հրաշտակը փողը փչեց։ Եվ իբրև մի մեծ սար կրակով բորբոխված անկավ ծովի մեջ եւ ծովի երրորդ բաժինն արյուն դարավ։ Եվ ծովի մեջ շունչ ունեցող Արարատների երրորդ բաժինը մեռավ։ Եվ նավերի երրորդ բաժինը փչացավ։ Եվ երրորդ հրաշտակը փողը փչեց։ Եվ երկնքիցը մի մեծ աստղ անկավ ղամբարի պես բորբոխված եւ անկավ գետերի երրորդ բաժնի եւ ջրերի աղբյուրների վրա։ Եվ աստղի անունը Օշին դրեր։ Եվ ջրի երրորդ բաժինը Օշին դարավ եւ շատ մարտիկ մեռան ջրերիցը, որ դառնացել էին։ Եվ չորրորդ հեշտակը փողը փչեց։ Եվ վիրավորվեցավ Արեգակի երրորդ բաժինը, եւ Լուսնի երրորդ բաժինը, եւ աստղերի երրորդ բաժինը, որ նրանց երրորդ բաժինը խավարվի, եւ ցերեկը երրորդ բաժինը լույս չտա, եւ 기շերնել նմանապես։ Եվ տեսա եւ լսեցի մի հրեշտակ, որ երկնքի միջովը թարչում էր եւ մեծ ձայնով ասում. Վայ, վայ, վայ նրանց, որ բնակված են երկրի վրա։ Այն երեք հրեշտակների փողին մյուս ձայներիցը, որոնք փչելու են։ Գիրք հայտնություն, գլուխիներորդ։ Եվ հինգերորդ հրեշտակը փողը փչեց։ Եվ տեսա մեկ աստղ երկնքի ցանկել երկրի, երկրի վրա։ Եվ անդումդի գուբի բանալին տրվել ցավ նրան։ Եվ անդումդի գուբը բացավ եւ գուբի ծուխը, ծուխը դուրս էր գալիս մեծ հնոցի ծուխիպես։ Եվ արեգակը եւ օթը խավարեցան գուբի ծուխից։ Եվ ծուխիցը մարախներ էին դուրս գալիս երկրի վրա։ Եվ նրանց իշխանություն տրվել ցավ ինչպես որ երկրի կարիչներն իշխանություն ունին։ Եվ նրանց աս្វեցավ, որ երկրի խոտին վնաս չտան։ Եւ ոչ մի խոտի եւ ոչ մի цаրի, բայց միայն այն, այն մարդկանց, որ Աստծո կնիքը ունին իրենց ճակատների վրա։ Եւ տրվել էր նրանց ոչ իսpanեն նրանց, այլ հինգ ամիս չարչարեն նրանց, եւ նրանց չարչարանքը կարիճի խայթոցի պես էր, երբ որ մի մարտի կծում է։ Եւ այն օրերումը մարտիկ մահը կխտրեն եւ չեն գտնի նրան, եւ կցանկանան մեռնել, եւ մահը կփախչի նրանցից։ Եվ մարախների նմանությունը նմաներ ձիերի, որ պատրաստված են ծատերազմի համար, եւ նրանց գլուխների վրայի վրա իբրև ըսակներ կային ոսկու նման, եւ նրանց երեսները մարդկանց երեսների նման։ Եվ մազեր ունեին կանանց մազերի պես, եւ նրանց ատամներն առյուծի ատամների նման էին։ Եվ զրահներ ունեին, ինչպես երկաթե զրահներ, եւ նրանց թևերի ձայնը նման էր շատ ձիերի կարկերի ձայնի, որ վազում են պատերազմ։ Եվ ագիներ ունեին կարիչների նման եւ խայթոցներ կային նրանց ագիներումը եւ նրանց իշխանությունն էր հինգ ամիս մարդկանց ճարչարել եւ իրենց վրա թակավոր ունեին 안դունդի հրեշտակը եւ նրա անունը եբրայերեն աբադոն եւ հունարեն նրանուններ ապոլլիոն 1:2 վայնանսավ ահատակավին 2 վայե գալիսեն սրանից հետո Եվ վեցերորդ հրեշտակը փողը փչեց։ Եվ մի ձայն լսեցի այն ոսկի սեղանի 4 յղջուրներիցը, որ աստծո առաջին էին, որ ասում էր վեցերորդ հրեշտակին, որ փողն ուներ։ Արցակիր այն 4 հրեշտակները, որ Եփրատ մեծ գետի վրա կապված են, եւ այն 4 հրեշտակներն արթեքվեցան, որ պատրաստված էին այն ժամի եւ որ վայ եւ ամսվայ եւ տարվա համար, որ մարդկանց երրորդ բաժինը սփանեն։ Եվ նրանց ձիաոր զորքի համարը երկու բյուրերի բյուրեր էր։ Եվ լսեցի նրանց համարը։ Եվ այսպես տեսա ձյանքը տեսիքի մեջ եւ նրանց վրա ըստողներն ունային հրեղեն եւ հակն թեղեն եւ ծծում բերեն զրահներ։ Եվ ձերի գլուխներն առյուցի գլուխների նման։ Եվ նրանց բերանիցը կրակ եւ ծուխ եւ ծծում էր դուրս գալիս։ Եվ այս երեկիցը մարդկանց երրորդ բաժինը մեռավ։ Այսինքն կրակիցը եւ ծուխիցը եվ ծցումբիցը, որ նրանց բերանիցը դուրս էր գալիս։ Որովհետև նրանց զորությունն իրենց բերաններումն է եւ իրենց ագիներում, է, որ նրանց ագիներն ոցի նման են, որ գլուխներն ունեն եւ նրանցով վնասում էին։ եւ մնացել մարտիկը, որ չմեռան այս վերկերիցը, ճապ աշխարեցին իրਾਂց ձերքերի գործերիցը, որ չեր կրպագեն դեվերին, եւ ոսկե, եւ արծաթե, եւ պղնձե, եւ քարե եւ փայտե կուրկերին, որ ոչ տեսնել կարող են և ոչ լսել եւ ոչ գնալ եւ չապաշխարեցին իրանք մարդասպանություններից եւ ոչ էլ իրանք կախարդություններից եւ ոչ էլ իրանք pornəkությունից եւ ոչ իրանք գողություններից դիժկ հայտնություն գլուխ 10 նրորդ, եւ մի ուրիշ զորավոր հրաշտակ տեսա երկնքիցը վայր գալիս եւ ամփոկած եւ գլխինձիացան եւ նրա երեսը արեգակի նման և նրա ոտները կրակի սյունիպես և նա իր зерքում մի փոքր դիրք ուներ բացած և իր աչ ոտքը դրավ ծովի վրա և ձախը հողի վրա և մեծ ցայնով աղաղակեց ինչպես առուցն գොරում է և երբ որ աղաղակեց այն 7 ավորոթmunkն իր արձայնովը խոսեցին և երբ որ 7ավորոթmunkն իրաց ձայնովը խոսեցին ապտի գրեի և ձայն լսեց երկնքիցը որ ասում էր ընքին բաները որ 7 որոտ մունքը խոսեցին եւ սրանք մի գրիր եւ այն հրեշտակը որ տեսած ովի վրա եւ ցամակի վրա կանգնած իր աչք ձերքը դեպի երկինքը բարձրացրեց եւ երթվավ հավիտյանս հավիտենից գենթանիովը որ ստեղծեց երկինքը եւ ինչ որ նրանում է եւ երկիրը եւ ինչ որ նրանում է եւ ծովը եւ ինչ որ նրանում է թե այլևս ժամանակ չկա բայց 7-րդ հեշթակի զայնի օրերումն երբ որ փողը կփճե, աստծո խորուրդն էլ կկտրվի, ինչպես ավետարանեց իր ծառա մարգարեներին։ Եվ այն զայն, որ երկնքից է լսեցի դարսիալ խոսեց ինձ այդ եւ ասեց. «Գնա առ այն բաց գրկույկը, որ ծովի եւ ցամաքի վրա կանգնած հեշթակի ձերքին է։ Եվ ես կնացիր հեշթակի մոտ եւ ասեցին նրան. Տուր ինձ այդ գրկույկը եւ նա ասեց ինձ։ Արիև կերսրան եւ սակը դեռնանա փորումդ, բայց べるանումդ քաղցր կլինի մեղրի պես. Հա, պես։ եւ գրկուիկ նարա հրեշտակի ձեռքիցը եւ կերա նրան։ եւ べるանումս քաղցր է մեղրի պես։ եւ երբոր կերա նրան դառնացավ փորումս։ եւ ասեց ինձ. պետք է դու դարձյալ մարկարեանաս ժողովուրդների եւ ազգերի եւ լեզուների եւ շատ թակավորների վրա։ Գիրք հայտնություն գլուխ 11-ը։ Եվ ինքն մի եղեկ տրվեցավ Գավազանի նման։ Եվ հեշտակը կանգնած էր եւ ինձ ասում էր. վերքաց եւ չափիր աստոճաճարը եւ սեղանը եւ նրանում երկշպագողներին։ Եվ Գավիցը, որ տաճարիցը դուրս է, դուրս գցիր եւ մի չափիր, որովհետեւ նա հեթանոսներին է տրված։ Եվ Սուրբ քաղաքը կող կտան 42 ամիս։ Եվ ինը երկու վկաներին կտամ եւ 1260 օր կմարկարեանան քուրցակած։ Սրանք են երկու ծիթենիները եւ երկու ճրագակալները, որ երկրի աստո առաջին կանգնած են։ Եւ եթե մեկը կամ ենա նրանց վնասել, կըрақ է դուրս գալիս նրանց բերանիցը եւ լափում է նրանց ճշնամիներին։ Եւ եթե մեկը կամ ենա վնասել նրանց, այսպես պիտի սատակե։ Սրանք իշխանություն ունին երկինքը փակելու, որ անձրև չգա նրանց մարգարեության օրերում, եւ իշխանություն ունին ջրերի վրա նրանց արյուն դարձնելու։ Երկիր եր եվ երկիրն ամեն կեր պատուհաստներով հարվածելու քանի անգամ որ կամենան։ Եվ երբ որ իրանք վկայությունը կկատարեն, այն ժամանակ ամդունդիցը դուրս եկող գազանը կը նրանց հետ եւ կը հաղթի նրանց եւ կը սփանեն նրանց։ Եվ նրանց դիերը անկած կը մնան այն մեծ քաղաքի հրաπαրակումը, որի անունն հոգևորապես Սոդոմ եւ Եգիպտոս է կոչվում, որտեղ մեր Տերն էl խաչվել ավ Եվ կտեսնեն ժողովուրդներից եւ ցեղերից եւ լեզուներից եւ ազգերից նրանց 3 օր եւ կես։ Եվ թող չեն տա որ նրանց դնեն գերեզմանների մեջ։ Եվ երկրի վրա բնակողները կուրախանան եւ կխնդան։ Եվ իրար ընцаներ կուղարկեն, որ այս երկու մարքարները ճարչարեցին երկրի վրա բնակողերին։ Եվ 3 եւ կես օրից հետո Աստվածանից կենթանի հոգի եկավ մտավ նրանց մեջ։ Եվ նրանք իրանց ոտների վրա կանգնեցին։ Եվ մեծ վախը կակ վ նրանց տեսնողների վրա։ Եվ մեծ ձայն լսեցի երկնքիցը, որ ասում էր նրանց. Վերելեք այստեղ։ Եվ վերելան երկինքն ամպով, եւ նրանց ծշտամիները տեսան նրանց։ Եվ նույն ժամում մեծ շարժ եղավ, եւ քահագի 10-րդ բաժինը կործանվեցավ, եւ այն շարժումից 7000 մարդիկ սփանվեցան։ Եվ մնացյալները մեծ բախով բռնվեցան եւ փարկ տվին երկնքի աստուն։ Երկրորդ վայնան ցավ եւ երրորդ վայը գալիս է շուտով։ Եվ 7-ներորդ հրեշտակը փողը փչեց եւ մեծ զայներ եղան երկնքում, որ ասում էին. Աշխարհի ཐակաւորությունները մեր ծիրոջը եւ նրա Քրիստոսին ը եղան։ Եվ նա կը ཐակաւոր է հավիտյանս հավիտենից։ Եվ 24 երեցները, որ Աստուած առաջին Իրանց աթորների վրա նստած էին, Իրանց երեցների վրա անկան եւ երկրպագեցին Աստցուն, ասելով. «Գոհանում ենք քեզանից Տեր Աստված ամենակալ, որ էիր եւ ես։ եւ որ գալու ես, որ կոմմեծ զորությունն առար եւ թակavorեցիր»։ Եվ ազգերը բարկացան եւ եկավ քո բարկությունը եւ մեռելների ժամանակը, որ դատ្វին, եւ որ վարձ կտաս ցոռա մարքարեներին եւ սուրբերին և քո անունից վախեցողներին փոքրերին և մեծերին և երկիրն ապականողներին ապականես։ Եվ Աստոդա ճարը, որ երկնքումներ բացվեցավ եւ երևացավ Աստոդ ապանակը իր ճարումը։ Եվ եղան փայլատակներ եւ ձայներ եւ որոտմունքներ եւ շարժ եւ մեծ կարկուց։ Գիրք հայտնություն գլուխ 12։ Եվ մի մեծ նշան երևացավ երկնքում, Միքեն արեգակն իր վրա առած եւ լուսինը նրա ոտների տակ եւ նրա գլխի վրա 12 աստղերի պսակ։ եւ նա հղի լինելով աղաղակում էր երկունք քաշելով եւ չարչարվելով որ ծնէ։ եւ մի ուրիշ նշան երևացավ երկնքում։ եւ ահա մի մեծ վիշապ կրակի պես կարմիր, որ 7-ը գլուխուն էր եւ 10-ն եղջյուր եւ նրա գլուխների վրա 7-ը թակ։ եւ նրա աղին քաշում էր երկնքի աստղերի երրորդ բաժինը և նրանց գցեց երկրի վրա։ Եվ վիշապը կան գնացeraient կողք առաջին, որ պիտի ծներ, որ երբոր ծնէ կուլտա նրա զավակին։ Եվ նա մի արու զավակ ծնեց, որ պիտի բոլոր ազգերին երկաթի գավազանով հովվէ և նրա ворթին հապշտակվեցավ աստծո մօտ եւ նրա աթորի մօտ։ Եվ կինը փախավ անապատը, որ աստվածանից պատրաստված տեղ ուներ, որ այնտեղ կերակրեն նրան 1260 օր։ Եվ պատերազմ եղավ երկընքումը։ Միքայելը եւ նրա հրեշտակները պատերազմեցին Վիշապի դեմ։ Եվ պատերազմեց Վիշապը եւ իր զորքերը։ Եվ չկարողացան դեմ կենալ։ Եվ ոչэлտեղ գտնուvæծավ նրանց համար երկընքումը։ Եվ վայր գծվեցավ մեծ Վիշապը, այն առաջի օծը, որបាន սարկու եւ սատանայը կոչվում այն Բովանդակ աշխարհը մոլորեցնողը, վայր գծվեցավ երկրի վրա եւ իր հրեշտակներն էլ իրան հետ վայր գծվեցան։ Եվ մեծ զան լսեցի, որ ասում էր երկնքում՝ հիմա փրկությունն է եւ զորությունն է եւ թակավորությունն է եղավ մեր աստծուն, եւ իշխանությունը եղավ նրա օծյալին, որ վայր գցվեցավ մեր եղբայրների ճարախոսը, որ ճարախոսում էր նրանցից աստծո առաջին ցերեկ եւ գիշեր։ Եվ նրանք հաղթեցին նրան՝ գարիարյունովը եւ իրանց վկայութիան խոսքովը։ Եվ չսիրեցին իրանց հոգին ոչինչեւ իմա։ Սրա համար ուրախացեք, ով երկինք եւ որ բնակված է դրանում։ ヴァ երկրին եւ ծովին եւ նրանցում բնակողներին, որបាន սարքուն վայրի ճավ ձեզ մոտ, որ մեծ բարգություն ունի, գիտենալով, որ քիչ ժամանակ ունի։ Եվ երբորտեսավի շապը, թե վայր գցվեցավ երկրի վրա, անկավ այն կնկայեթևից, որ արու զավակը ծնեց։ Եվ այն կնկան երկու մեծ արսվի theft տրվել է, որ թրջի անապատ՝ նիրտեղը։ Ուր, որ որ կերակրվում ը մի ժամանակ եւ ժամանակներ եւ կես ժամանակ ոցի երեսիցը եւ ոցն իր բերանիցը գետիպես ջուր թափեց այն կնկայ ετεվից որ նրան անկն է եւ երկիրն ուկնեց այն կնքան եւ երկիրն իր բերանը բացավ եւ այն գետը կուլտավ որ մի շաբն իր բերանիցը թափեց եւ մի շաբը բարկացավ այն կնկա վրա եւ գնաց պատերազմ անելու նրա միューズ զավակների հետ որ աստո պատվիրանքները պահում Եվ Հիսուսի Քրիստոսի վկայությունն ունեն։ Եվ ծովի աւազի վրա կանգնեց։ Գիրք հայտնություն գլուխ 13։ Եվ տեսա ծովիցը մի ጋզան դուրս գալիս, որ 7-ը գլուխ ուն էր եւ 10-ը եղջյուր։ Եվ նրա եղջյուրների վրա 10-ը ཐակ եւ նրա գլուխների վրա հայհոյության անուն։ Եվ այն ጋզան, որ տեսա, ինձ ու նման էր եւ նրա wotները արքի wotների նման։ Եվ նրա բերանն առույցի բերանին նման։ Եվ վիշապը տվավ նրանի զորությունը եւ ිරաթորը եւ մեծ իշխանություն։ Եվ տեսանը գլուխներից մեկը մեռնելու չափ խոծված։ Եվ նրա մահի վերքը ողչացավ։ Եվ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի յետևից։ Եվ երկրպագեցին այն վիշապին, որ իշխանություն տվավ այն գազանին, եւ երկրպագեցին գազանին ասելով. Ո՞վ է այս գազանին նման quam ove carox tera het paterazmel yev nar antrevetsav mi beran mets mets baner yev hayhoyank khosokh yev iskhanutyun trbetsav naran 42 amis ir ozatsnanelu yev nayr berana batsav astodem hayhoyankov vor hayhoye nar anunin yev nar axoranin yev yerkenkumobnakognerin yev naran iskhanutyun trbetsav vor surpheri het paterazman ayev narants hagt e yev iskhanutyun trbetsav naran amenche gri yev lesvi yev azgi vra Եվ երկրաշփագեն նրան երկրի վրա բոլոր բնակողները, որոնց անունները գրված չեն գարի, կյանքի, ցրքի մեջ, որ աշխարհի սկզբից է հետ է մορտված է։ Եթե մեկնականջունի թողըսէ, եթե մեկը գերության քաշէ, գերության պիտի քաշվի։ Եթե մեկը սերով սփանէ, պիտի սերով սփամվի։ Այստեղ է ուրբերի համբերությունը եւ հավատքը։ Եվ ես դասամյուրի շկազան դուրս գալիս երկրիցը։ Եվ երկու եղջուր ուներ Գարինի նման, բայց խոսում էր Վիշապի նման։ Եվ այն առաջի գազանի բոլոր իշխանությունը բանեցնում էր նրա առաջին։ Եվ այնպես էր անում, որ երկիրը եւ նրա վրա բնակողները երկրպագեն այն առաջի գազանին, որի մահի վերքը ողչացել էր։ Եվ մեծ նշաններ է անում, որ երկնքիցը կրակ է լե վայր բերել տալիս երկրի վրա մարդկան ցարաչին։ Եվ մոլորեցնում է երկրի վրա բնակողներին այն նշաններով, որ տրված էին նրա ձեռքը, որ գործեց Գազանի առաջին, ասելով երկրի բնակողներին, որ պատկեր շինեն այն Գազանի, որ սուրի վերքն ուներ ապրեց, եւ ապրեց։ Եվ տրвеծավ նրան, որ հոգիտա Գազանի պատկերին, որ պատկերը խոսի էլ, եւ Անիել, որ նրանք, որ չէ երկրպագեն Գազանի պատկերին, սπονվին։ Եվ ստիպում է ամենին փոքրերին եւ մեծամեծերին, հարուստերին եւ աղքատներին ազատներին եւ ծառաներին, որ նրանց դրոշ տա, նրանց աչքзерքումը կամ նրանց ճակատումը, եւ որ ոչ ով չկարողանա գնել կամ ցախել բացի նրանից, որ գազանի դրոշը կամ նրա անունն ունի կամ նրա անունի համարը։ Այստեղ է իմաստությունը, ով որ մեդք ունի, թող գազանի ធីվը համար է, որ մարտի ធីվ է եւ նրա ធីվը 666 է։ Գիրք հայտնություն գլուխ 14-ը։ Եվ տեսա եւ ահագար կանգնած Սիոն սարի վրա եւ նրա հետ 144000 հոգիքը որ նրա անուննա եւ նրա հոր անունը գրած ունեին իրենց ճակատների վրա եւ ձայն լսեցի երկնքիցը շատ ջուրերի ձայնի պես եւ մեծ вороտումների ձայնի պես եւ կնարացողների ձայնի պես լսեցի որ իրանց կնարներն երածում էին եւ երկում էին մի նոր երկ աթորի առաջին եւ 4 կենթանիների առաջին եւ երեցների առաջին Եվ ոչով չէր կարող ուսանել այն երկը, բացի այն 140 եւ 4000-ներից, որ երկրից բրկվել էին։ Սրանք են, որ կանանց այդ չխառնակվեցան, որովհետև քույս են։ Սրանք են, որ ղարի ετεվից գնում են ուր որ նա գնա։ Սրանք բրկվեցան մարդկանցից աստուն եւ ղարին իբրև երեխայրի։ Եվ նրանց բերանում աննցություն չգտնուվեցավ, որովհետև անարատ են, աստծո աթորի առաջին։ Եվ տեսամ յուրի շրեշտակ թրջելիս երկնքի մեջ, որ հավիտենական ավետիկ ուներ, որ ավետարաններ երկրի վրա բնակողներին եւ ամեն ազգի եւ ցեղի եւ լեզվի եւ ժողովրդի։ Եվ, եվ մեծ ցայնով ասում էր. Վախեցեք Աստվածանից եւ փարգ տվեք նրան, որովհետեւ նա դատաստանի ժամը եկավ, եւ երկրպագեցեք երկինքը եւ երկիրը եւ ծովը եւ ջրերի աղբյուրները ստեղծողին։ Եվ մի ուրիշ հրեշտակ եկավ նրա յետևից ասելով. Անկաֆ, անկաֆ, Բաբելոն մեծ քաղաքը, որովհետև իր pornական բարկության գինուցը խմեցրեց բոլոր ազգերին։ Եվ մի երրորդ հրեշտակ եկավ նրանց յետևից մեծ ձայնով ասելով. ով որ երկրպագություն է անում Գազանին եւ նրա падկերին եւ դրոշը մnthունում իշճակատի կամ իր աչ зерքի վրա, այնpisին աստծո սրտմտության գինուցը պիտի խմէ որան խառնածված է նրա բարկության բաժակի մեջ եւ պիտի տանջվի կրակի եւ ծծմբի մեջ սուրբ հեշտակների եւ գարի առաջին եւ նրանց տանջանքից ու խβέρը ելնում հավիտյանս հավիտենից եւ հագիս ճունին ցերեկ եւ գիշեր նրանք, որ երկրպագեցին գազանեին եւ նրա պատկերին ով եւ ովորըլ ընդունում է նրա անունի դրոշմը այստեղ է սուրբերի համբերությունը այստեղ են աստծո պատվիրանքները եւ Հիսուսի հավատքը պահողները Եվ երկընքից մի ձայն լսեցի, որ ասում էր ինձ. գրիր։ Երանելի են այն մեռելները, որ տերումն են ննջում այսուհետև։ Այո, հոգին ասում է, որ իրancs աշխատանքից հանգիստ կառնեմ, եւ նրանց գործերը գնում են նրանց յետևից։ Եվ տեսա, եւ ահամի սպիտակամփ, եւ ամպի վրա մեկը նստած մարդի որթունոման, որ ի իր գլխի վրա ոսկի պսակ եւ իր ձեռքումս սուր գերանդի ուներ։ Մի տաճարիցը, եվ մի ուրիշ հրեշտակ դուրս եկավ դաճարիցը, որ մեծ զայնով աղաղակում էր ամպի վրա նստողին։ Ուղարկիր քո Գերանդին եւ հնձիր, որովհետեւ քո ժամանակն եկավ հնձելու, որ երկրի հunzքը հասել է։ Եվ ամպի վրա նստողը վայր գցեց իր եր Գերանդին երկրի վրա եւ երկիրը հնձվեցավ։ Եվ մի ուրիշ հրեշտակ դուրս եկավ դաճարիցը, որ երկնքում է, որ սա է Սուր գերանդի ուներ։ Եվ Մեուրի շրեշտագ դուրս եկավ Սեղանիցը, որ իշխանություն ուներ քրակի վրա եւ մեծ աղագով գոչեց Սուրգերանդին ունեցողին ասելով. Ուղարկիր քո Սուրգերանդին եւ երկրի այգու ողկույզները քաղիր, որովհետեւ նրա խաղողը հասել է եւ հրեշտագ ներգերանդին գցած երկրի վրա եւ երկրի այգու խաղողը քաղեց եւ գցեց Աստծո բարգուտի մեծ հնձանի մեջ։ Եվ հնձանը կողվեցավ քահակեցը դուրս։ Դուր եվ դուրս եկավ Արիոնը Հնձանիցը ոչ մինչև ծիերի սાંսքը 1000 եւ 600 ասպարեզի չափ։ Գիրք հայտնություն, գլուխ 15։ Եվ տեսա մի ուրիշ մեծ եւ զարմանալի նշան երկնքում՝ 7 հրաշտակ, որ ըստ երևույթին 7 պատուհաստներ ունեին, որովհետեւ Աստծո բարքությունը նրանցով կատարվել իս։ Եվ տեսա իբրև ապակեգենծով գրակով խառնված և նրանց, որ հախտում են Գազանին եւ Նրաածկերին եւ Նրադրոշմին եւ Նրա Անունի TV-ին, որ կանգնած էին ապակեղեն ծովի վրա եւ աստոք հնարներն ունեին։ եւ երկում էին աստո Զարամովսեսի երկը եւ Գարի երկը, ասելով. մեծ եւ զարմանալի են քո գործերը, Տեր Աստված ամենակալ, արծար եւ ճշմարիտ են քո ճանապարները, ով Սուրբերի ཐակաւոր։ Ո՞վ է, որ քեզանից չվախենա ով դեր եւ քո անունը չփարաւորէ որ միայն դու ես սուրբ, վածուն զի բոլոր ազգերը կգան եւ քո առաջին երկրպագություն կանեն, որովհետեւ քո իրավունքները հայտնվեցան։ եւ սրանից հետո տեսա եւ ահա բացվեցա վկայության խորանի տաճարը երկնքումը։ եւ դուրս եկան տաճարից այն 7 հրեշտակները, որ այն 7 պատուհաստներն ունեին։ Մաքուր եւ պայծար կտավ հաց եւ ցինքների մոտով ոսկե գոտիներ կապած։ Եվ անչորս կենթանիներից մեկն այս 7 հրեշտակներին 7-ը ոսկིས་կ ավարակ տվավ Հավիտյանըս Հավիտենից կենթանեас ծոբարկությունովը լիքը։ Եվ տաճարը լցվեցավ աստծոփարքից եւ նրա զորությունից ելած ծուխով։ Եվ ոչով կարող չէր մտնել տաճարը, մինչեւ որ այն 7 հրեշտակների 7 պատահասները կատարվին։ Գիրք հայտնություն, գլուխ 16-րդ։ Եվ մեծ ձան լսեցի տաճարիցը, որ ասում էր այն 7 հրեշտակներին։ Գնացեք եւ աստծո բարկության սկավառակները <th> թափեցեք երկրի վրա։ Եվ առաջինը գնաց եւ իր սկավառակը թափեց երկրի վրա, եւ ճարաչար պալարներ եղան այն մարդկանց վրա, որ գազանի դրոշն ունեին եւ նրա պատկերին երկրպագում էին։ Եվ երկրորդ հրեշտակն իր սկավառակը թափեց ծովը, եւ արյուն դարավ մեռածի արյունին ոման։ Եվ ամեն կենցանի շունչ սատակեց, որ ծովումներ։ Եվ երրորդ հրեշտակն իսկ ավարակը <th>փեց գետերի եւ ջրերի աղբյուրների մեջ եւ արյուն եղավ։ Եվ ցայն լսացի ջրերի հրեշտակիցը, որ ասում էր. Արթար ես Տեր, որ ես եւ Էիր եւ Սուրբ, որ այս դատաստաններն արիր, որովհետեւ Սուրբերը եւ մարգարեների արյունը <th>թափեցին։ Նրա համար էլ արյուն տվիր նրանց խմելու, որ արժան են։ Եվ মিও ուրիշը լսեցի սեղանիցը, որ ասում էր. Այո, Տեր Աստված Ամենակալ, շմարի դեպարտարեն կոդատաստանները եւ չորրորդ հրեշտակն իջស្կավարակը <th> թափեց արեգակի վրա եւ տրվեցավ նրան որ մարդկանց խորշակահարան է կրակով եւ խորշակահար եղան մարդիկ սաստիկտակով եւ հայհուեցին աստծանունին որ այս պատահස්ների վրա իշխանություն ունի եւ չափաշխարեցին որ փարգտան նրան եւ հինգերորդ հրեշտակն իջស្կավարակը թափեց գազանի աթորի վրա եւ նրա թակavorությունը խավարված եղավ Եվ իրանց լեզումները ծամում էին տանջանքիցը։ Եվ երկնքի աստուն հայհոյեցին իրանց ցավերի եւ పాలարների պատճառովը եւ չափաշխարեցին իրանց գործերիցը։ Եվ 6-րդ հրեշտակ նիսկավարակը <th> մեծ Գետ Եփրատի վրա եւ նրա ջուրը համաքեց, որ արևելքի թիթակավորների ճանապարը պատրաստվի։ Եվ տեսա Միշոպի Բերանիցը եւ Գազանի Բերանիցը եւ Սուտ Մարկարեի Բերանիցը 3 պիղցոքի դուրս գալիս կորտերի նման որը վեր դևներն անք տերի ոքիքեն, որ նշաններ են անում, նրանք գնում են երկրի եւ բովանդակ տիեզերքի <th>թակավորների մոտ, որ նրանց ժողովեն ամենակարող Աստծո այն մեծ օրվա պատերազմի համար։ Ահա գալիս է գողի նման, երանի նրան, որ արթուն է եւ իր հանդերձները բահում է, որ մերկman չգա եւ նրա ամոթանքը չտեսնեն։ Եվ ժողովեցին նրանց այնտեղ, որ եբրայցերեն Արմագեդոն եկոչվու։ Եվ 7-րդ հրեշտակն իսկ ավարակը <th>թափեց օթի վրա: Եվ մեծ ձայն դուրս եկավ երկնքի ծաճարիցը եւ աթոռիցը, որ ասում էր. Եղավ: Եվ եղան ձայներ եվ եվ եւ փայլատակներ եւ ողոտմունք: Եվ մեծ շարժ եղավ, որ այնպիսի չէր եղած, քանի որ մարդիկ երկրի վրա են, այնպիսի մեծ շարժեր: Եվ մեծ քਹਾղքը 3 կտոր եղավ, եւ ազգերի քਹਾղքները վայր ընկան: Եվ մեծ Բաբելոնը հիշվեցավ աստծո առաջին որից ծասման բարկության գին ու բաշակը նրանտա եւ ամեն կղզի փախավ եւ սարերը չգտնվեցան եւ երկընկիցը տաղանդաչով մեծ-մեծ կարկուտերի իchnում մարդկանց վրա եւ մարդիկ հայհոյեցին աստծուն այն կարկտի հարվածի համար որ սաստիկ մեծ է նրա պատուհասը գիրք հայտնություն գլուխ 17-րդ եւ այն 7 հսկاوارակներն ունեցող 7 հերեշտակներից մեկն եկավ եւ խոսեց ինձ հետ ասելով Եկեք ցույց տամ այն մեծ բորնոկի դատաստանը, որը այntz շատ ճրերի վրա նստում է, որի հետ բորնոկ վեցան երկրի թակավորները եւ երկրի բնակիչները նրա բորնոկության գինովն արփեցին։ եւ ինձ առավ տարավ հոկով մի անապատ։ եւ տեսամիկին նստած կարմիր գազանի վրա, լիքը հայհոյության անուններով, որ 7-ը գլուխ ուներ եւ 10-ը եղջյուր։ եւ այն կինը, որ ծիրանի եւ կարմիր էր հակած Եվ ոսկով եւ պատվական ակունկներով եւ, և մարկարիտներով զարդարված մի ոսկի բաժակ ուների ձեռքումը։ Լիքը գարշելիություններով եւ պիղս բորնկությունովը եւ նրաճակատումը գրված էր մի անուն՝ խորուրդ մեծ բաբիլոն, բորնիկների եւ երկրի գարշլիների մայրը։ Եվ տեսան Կինը արփա ծուրփերի արյունովը եւ Հիսուսի վկաների արյունովը։ Եվ երբոր տեսան նրան մեծ զարմանքով զարմացա Եվ հրեշտակն ասեց ինձ. Ինչու համար զարմացար։ Ես ասեմ քեզ այդ կնկանխոր ուրտը եւ այն գազանինը, որ նրան վեր է առել, որ 7-ը գլուխ ունի եւ 10-ը եղջյուրը։ Գազանը, որ տեսար, կար եւ չկա, եւ անունդիցն է դուրս գալու եւ կորուստն է գնալու, եւ զարմանան երկրի վրա բնակողները, որոնց անունները գրված չեն կյանքի գրքի մեջ աշխարհի սկզբից հետե։ Երբ որ տեսնեն այդ գազանը, որ կար եւ չկա։ TFE Այստեղ այն միտքը, որ իմաստություն ունի։ Այն 7-ը գլուխի 7 հնصارերն են, որ կինը նրանց վրա նստած է։ Եվ 7 թակավորներն են։ 5-ը ընկան եւ 1-ը կա։ Մյուսը դեռ չի եկել։ Եվ երբ որ գա, մի քիչ ժամանակ պետք է մնա։ Եվ այն դասը նա որ կարի եւ չկա, նայլ 8-րդն է։ Եվ այն 7-նիցն է։ Եվ կորուստն է գնում։ Եվ այն 10 եղջյուրը, որտեսար 10 թակավորներ են, որոնք դեռ թակավորություն չեն առել, այլ թակավորի պես իշխանություն են անում մեկ ժամ այն գազանի հետ։ Սրանք մեկ կամք ունին, եւ իրան զորությունը եւ իշխանությունը կտան գազանին։ Սրանք պատերազմ կանեն գարի հետ, եւ գարը կհաղթի նրանց, որովհետեւ տերերի տեր է եւ թակավորների թակավոր։ Եվ նրանք որ նրա հետ են, կոչված, ընտրված եւ հավատարիմ են։ եւ ասաց ինձ. այդ ջրերը, որ տեսար, որ որ բորնիկը նստած է, ժողովուրդներ են եւ բազմություններ, եւ ազգեր, եւ լեզուներ։ եւ 10 եղջյուրը, որ տեսար գազանի վրա, նրանք կատեն բորնեկին եւ նրան ամայի եւ մերկ կանեն եւ նրա միսը կուտեն եւ կրակով կայրեն նրան, որովհետեւ Աստված դրաւ նրանց սրտերի մեջ, որ նրան կամք կնան։ են, Եվ միակամ լինեն եւ Իրանց թակավորությունը տան Ղազանին, ոչ թե որ Աստոց խոսքերը կատարվին։ Եվ կինը որտեսար այն մեծ քաղաքն է, որ թակավորություն ունի երկրի թակավորների վրա։ Դիրքհայտնություն, գլուխ 18։ Եվ սրանից հետո տեսամի հրեշտակ երկնքիցը վայր գալիս, որ մեծ իշխանություն ուներ եւ երկիրը լուսավորվեցավ նրա փառքից։ Եվ զորութիւնը աղաղակեց մեծ ցայնով եւ ասեց. Անկավ, անկավ մեծ Բաբելոնը եւ եղավ դևերի բնակութիւն եւ ամեն պիղծ հոգու արքելանոց եւ ամենան սուրբ եւ ատելի թրչունի վանդակ, որովհետեւ նրա pornəkցան բարկութան գինուցը խմեցին բոլոր ազգերը եւ երկրի թակաւորները նրա հետ pornəkվեցան եւ երկրի վաճառականները նրա զեղութիան զորութունիցը հարստացան։ Եւ մյութից դան լսաց երկնքիցը որ ասում էր. «Դուրս եկեք դրանից ով էм ժողովուրդ, որ մասնակից չլինիք դրա մեղքերին, եւ որ դրա պատուհասիցը չընտունիկ։ Ոաստուն զի դրա մեղքերը հասան ինձև երկինքը, եւ աստվածի շեց դրա անիրավությունները։ Հատուցում նարեք դրան, ինչպես դա հատուցում տվավ ձes, եւ երկու པտիկ տվեք դրան իր գործերի ճափովը։ Այն բաժակը, որ դա լծրեց, լծրեք դրա համար երկու པտիկ»։ Եւ որ չա որ Իրան փարաւորեց եւ զեղացավ այն ճոպտանջանք եւ սուկտուwek դրան որովհետեւ նայր սրտումն ասում է Թագուհին նստած եւ վայրի չեմ եւ բնավ սուկ չեմ տեսնիլ նրա համար մեկ օրում պիտի գան դրա վրա իր հարվածները մահ եւ սուկ եւ սով եւ կրակով կայրվի որովհետեւ զորաւուր է Տեր աստվածը դրա դատաստան նանողը Եվ լացեվ կուցկանան դրա վրա երկրի թակավորները, որ դրա հետ բորնկվեցան եւ զեղություն արին, երբ որ կտեսնեն դրա այրվելու ծուխը, հերുകան կնան դրա տանջանքի վախիցը եւ կասեն. վայ, վայ քեզ մեծ քաղաքդ Բաբելոն, զորա որ քաղաք, որ մեկ ժամում եկավ քո դատաստանը։ Եվ երկրի վաճառականները ողբ եւ սուկ կանեն նրա վրա, որ ալևս ոչ ոք չի առնում նրանց ապրանքը։ Մոսկու եւ Արծաթի եւ Պատվական ակունքների եւ Մարկարիտի եւ Բեհեզի եւ Ցիրանիի եւ Մետաքսի եւ Վորթան կարմիրի ապրանքը եւ ամեն խնկե փայտը եւ ամեն փողոսկրի անոթը եւ ամեն ազնիվ փայտից եւ բղնձից եւ երկաթից եւ մարմարյոնից շինացանոթը եւ կինամոնը եւ խունկերը եւ յուղը եւ կնդրուկը եւ գինին եւ ձեթը եւ նաշիհը եւ ծորենը եւ արչարներն ու ոչխարները եւ ձիանքը եւ կարկերը եւ մարմինները Եւ մարդկանց հոգիները եւ քո հոգու ցանկացած պատուգները գնացին քեզանից։ Եւ ամեն շքեղ եւ լուսափայլ վայրիությունները գնացին քեզանից։ Եւ այլևս բնավ չես գտնի նրանց։ Եւ այս բաների վաճառականները, որ նրանից հարստացան, հերվից կկանգնեն նրա տանջանքի վախից լաց եւ սուքանելով, ասեն. Վայ, վայ մեց քարակ, որ բեհես եւ ծիրանի եւ որթան կարմիր է իր հակած։ Եվ ոսկով եւ ազնիվ քարերով եւ մարկարիտով զարդարված որովհետեւ մեկ ժամի մեջ այդ չափ մեծությունը աւերակ եղավ եւ ամեն նավاوار եւ այն ամեն որ նավով գնում են թեղթեղ եւ նավաստիները եւ նրանք որ ծովունն գործում հերրից կանգնեցին եւ աղաղակում էին նրա այրվելու ծուխը տեսնելով եւ ասում Որն է այս մեծ քաղաքին նման Եր փողցանացին իրਾਂց գլուխների վրա եւ մեծ ձայնով աղաղակեցին լաց եւ սուքանելով եւ ասեցին Վայ վայ մեծ քարակ որ նրանում հարստացան բոլոր ցավի վրա նա վեր ունեցողները նրա պատվականութից որովհետեւ մեկ ժամի մեջ ավերակ դարավ ուրախ եղែក նրա վրա երկինք եւ սուրբ առաքյալներ եւ մարգարեներ որ աստված ձեր դատաստանը դատեց դրա վրա Եվ մեկ զորավոր հրեշտակ մի կար առավ մեծ ճղացակարի պես եւ գցեց ծովի մեջ ասելով. Այսպես ուժով պիտի վայր գցվի Բաբելոն մեծ քաղաքը եւ այլևս չգտնվի։ Եւ քնարերկների եւ երաժիշտների եւ սրընկահարների եւ փողահարների զայնը այլևս պիտի չլսվի կոմիճումը։ Եւ այլևս ոչ մի արհեստագետ բնավ չի գտնվել քեզանո։ Եւ ճղացի զայն այլևս չի լսվի քեզանո։ Եվ ճրագի լույս, այլևս լույս չիտա քեզանու։ Եվ Փեսայի եւ, և հարսի զանը, այլևս բնավ չի լսվի քեզանու։ Որովհետեւ քովաճարականները երկրի մեծամեծներ էին, քո կախարդությունովը մոլորվեցան բոլոր ազգերը։ Եվ նրանում գտնուեցավ մարկարեների եւ սուրբերի եւ երկրի վրա բոլոր գլուխ 19-ը։ Եվ սրանից հետո լսեցի շատ բազմության մեծ ձայնի պես մի ձայն երկնքում, որ ասում էր. Ալելույա։ Փրկությունը եւ փառքը և, եւ պատիվը եւ զորությունը մեր Տեր Աստծուն, որովհետեւ ճշմարիտ եւ արդար են նրա դատաստանները, որովհետեւ նա այն մեծ բորնիկին դատեց նրա pornականությումը, եւ իր ցարաների արյունի վրեժն առավ նրա ձերքիցը։ Եվ երկրորդ եր, անգամ ասեցին. Ալելույա։ Եվ նրա ցուխը բարձրանում էր Հավիդիանս Հավիդենից։ Եվ 20 եւ 4 երեցները եւ 4 կենթանիները վայր ընկան եւ երկրպագեցին Աստծուն, որ աթորի վրա նստած էր եւ ասացին. Ամեն։ Ալելուիա։ Եվ աթորիցը մի ձայն դուրս եկավ ասելով. Որհնեցեք ինձ, ո՛վ Աստծուն, ով նրա բոլոր ցարանները եւ նրանից վախեցողները, փոքրերը եւ մեծերը։ Եվ ես լսեցի իբր մի մեծ բազմության ձայն։ Եւ վերշադրյալ իզայ, սաստիկ որդ մունքի զայնի նման, որ ասում էր. Ալելույա։ Որովհետև ամենակալ Տեր Աստվածը <th> հակavorեց։ Խնդանք եւ ուրախ լինենք եւ փառք տանք նրան, որ եկավ Գարի հարսանիքը եւ նրակինը պատրաստեց իրան։ Եւ տրվեցավ նրան, որ Սպիտակ Սուրբ եւ Լուսափայլ Behēs հักնի, որովհետև Behēsը Սուրբերի արդարությունն է։ Եւ ասաց ինձ. Գրիր Երանելի Էնգարի հարսանիքի entrick-ին կանչվածները եւ ասաց ինձ Սրանք աստծո ճշմարիտ խոսքերն են եւ ես ինքս կնար ա ոտների առաջին որ երկրպագեմ նրան եւ ասաց ինձ զգուշկաց միանիր ես ծրայից եմ քեզ եւ քո եղբայրներին որ Հիսուս Քրիստոսի վկայությունն ունին Տեր Աստուն երկրպագիր որովհետեւ Հիսուսի վկայությունը մարգարեութեան հոգին է եւ տեսայերքին կբացված Եվ ահա մի սպիտակ ձի, եւ նա, որ նրա վրա նստած էր, կոչվում էր Հավատարի իմ եւ Ճշմարիտ, եւ արթարությունով է դատաստանանում եւ պատերազմում։ եւ նրա աճկերը կրակի ぼցի պես, եւ նրա գլխի վրա շատ բսակներ, եւ անուն ուներ գրած, որ ոչով չգիտեր, բայց միայն ինքն։ եւ ի վեր դեր հանդերձ erhած Արյոնով ներքված, եւ նրա անուն կոչվում է Աստոբան։ Եվ երկընքի զորքերը նրա իեթևից գնում էին սպիտակ ձիերի վրա սպիտակ հակաց, եւ մաքուր բհես հակած։ Եվ նրա բերանիցը դուրս է գալիս սրած սուր, որ նրանով զարկի ազգերին։ Եվ ինքը հովվում է նրանց երկաթե գավազանով։ Եվ ինքը կոխում է ամենակարող աստծո բարկության եւ սրտմտության գինու հնձանը։ Եվ իր հանդերցի վրա եւ իր աzdրի վրա գրածերանունը՝ Թագավորների թագավոր եւ Տերերի տեր։ Եվ տեսամի ուրիշ հրեշտակ որ կանգնած էր արեգակի վրա եւ մեծ զայնով աղաղակեց ասելով ամեն թրչուներին, որ երկնքի մեջ թրչում են։ Եկեք հավաքվեցեք մեծ աստծուն Թրիքին, որ ուտեք <th>ակավորների մարմինները եւ հազարապետների մարմինները եւ հզորների մարմինները եւ ջերի եւ նրանց վրանստողների մարմինները եւ ամենի մարմինները, և ազատների եւ ցարաների, մեծերի եւ փոքրերի։ եւ տեսակ գազանը Եվ երկրի իակավորները եւ նրանց զորքերը մեկտեղ ժողովված, որ պատերազման ընձին վրանստողի հետ եւ նրա զորքերի հետ։ Եվ գազանը բրնուvecավ եւ նրա հետ սուտ մարկարենել, որ նշաններ էր անում նրա առաջին, որոնցով մոլորեցրեց նրանց, որ գազանի դերոշ նարան, եւ նրանց էլ որ երկրպագեցին նրա падկերին։ Եվ երկուսն էլ կենթանի կենթանին գծվեց ցանկակի լիջի մեջը, ործը ծմբով ayrվում է։ Եվ մնացալները սփոմվեցան ձին վրանստողի սրիցը, որ նրա բերանիցը դուրս էր գալիս, եւ բոլոր թրջունները կշտացան նրանց մարմիններիցը։ Գիրքհայտնություն, գլուխ 20։ նրորդ. Եվ տեսամի հրեշտակ վայր գալիս երկնքիցը, որ դեժողքի բանալին ուներ եւ մի մեծ շղթայի ձերքումը։ Եվ նա բռնեց այն վիշապին, այն առաջինոցին, որ եբանսարկուն եւ սատանան։ Եվ կապեցներն 1000 տարի։ Եվ գցածներն անդունդի մեջ եւ փակեց եւ կնիք դրաֆ նրա վրա, որ ել չمولրեցնե ազգերին ոչեոր 1000 տարին ներանա։ Եվ նրանից հետո պետք է որ նա մի քիչ ժամանակ արցակվի։ Եվ տեսա աթորներ եւ նրանց վրա նստեցին։ Եվ դատավորություն տրվել ցավ նրանց։ Եվ նրանց հոգիկը, որ գեղատվել էին Հիսուսի վկայության համար եւ Աստծո խոսքի համար, եւ նրանց որ չեր կրպացին Գազանին, և ոչ էլ նրա պատկերին եւ նրա դրոշը չարան իրանց ճակատի եւ ոչ էլ իրանց աչ դերքի վրա եւ սրանք կենթանացան եւ Քրիստոսի հետ թակավորություն արին 1000 տարի իսկ մեռելների մնացալները չկենթանացան ինչեւ որ 1000 տարին լրանա սա առաջի հարությունն է երանելի եւ սուրբ է որ բաժին ունի առաջի հարության մեջ սրանց վրա իշխանություն ունի երկրորդ մահը Այլ աստծո եւ Քրիստոսի քահանաներ կլինին եւ նրա հետ կթակավորեն 1000 տարի։ Եվ երբ որ 1000 տարին կանցնա, կարծակվի Սատանան իր բանդիցը եւ դուրս կգնա, որ մոլորեցնե այն ազգերը, որ երկրի 4 անկյունում են, եւ Գոգը եւ Մագոգը, որ հավաքեն նրանց պատերազմի, որոնց ធីվը ծովի աوازի չափ է։ Եվ վեր գնացին երկրի լայնության վրա, եւ Սուրբերի բանակը Եվ իրոքի խաղակը շորջապատեցին եւ երկընքիցը գրակի ճավ աստվացանից եւ լապեց նրանց։ Եվ բանսարկուն, որ նրանց մոլորեցնում էր, գծվեցավ գրակի եւ ծծմբի լիճը, որ որ էին գազանը եւ սուտ մարգարեն։ Եվ կը չարչարվին ղիշեր եւ ցերեկ հավիտյանս հավիտենից։ Եվ տեսամի սպիտակ մեծ աթոր եւ նրա վրանստողին, որ երեսից երկինքը եւ երկիրը փախան և տեղ չգտնվեցավ նրանց համար։ Եվ տեսամերելները մեծ եւ փոքր կանգնած աթոռի առջին։ Եվ գրկեր բացվեցան, եւ մի ուրիշ ղิร์կ էլ բացվեցավ, որը կյանքի ղิร์կը, եւ մերելները դատվեցան այն գրկերում գրվածներից իրਾਂց գործերի համեմատ։ Եվ ծովն իր միջի մերելները տվավ, եւ մահա եւ դժոխք իրਾਂց մեջի մերելները տվին, եւ ամեն մեկն իրਾਂց գործերի համեմատ դատվեցան։ Մահայև դժողքը գծվեցան կրակի լճի մեջ։ Սա երկրորդ մահն է։ Եվ եթե մեկը գրված չգտնվեցով կյանքի գրքի մեջ, կրակի լճի մեջ գծված հավ։ Գիրքհայտնություն գլուխ 21։ Եվ տեսան նոր երկինք եւ նոր երկիր, որով հետեւ առաջ երկինքը եւ երկիրն անցավ, եւ ելցով չկա։ Եվ ես Հովանեսը տեսա Սուրբ քահակը։ Նոր Երուսաղեմը ո վայր գալիս աստվածանից երկնքիցը պատրաստված ինչպես մի զարդարված հարս իր մարտի համար։ Եվ մի մեծ ձայն լսեց երկնքիցը, որ ասում էր. Ահա Աստծո խորանը մարդկանց հետ, եւ նա կտնակվէ նրանց հետ, եւ նրանք կլինին նրանց ժողովուրդ, եւ ինքն Աստված նրանց հետ կլինի նրանց Աստված։ Եվ կջնջի Աստված բոլոր արտասուքը նրանց աչքերիցը, եւ մահն այլևս չի լինի։ Ոչսուք եւ ոչ աղաղակ եւ ոչ ցավ այլ եւս ճի լինի որովհետեւ առաջիններն անցան եւ աթորի վրա նստողն ասեց Ահա ամեն բան նոր եմ անում եւ ասեց ինձ գրիր որ այս խոսքերը ճշմարիտ եւ հավատարիմ են եւ ինձ ասեց եղավ ես եմ αλφαն եւ ωμέղան սկիզբը եւ վերջը ես զրի կտամ ցարավին կյանքի ջրի աղբյուրիցը որ որ հաղթե ամենը կժառանգի եւ ես կլինեմ նրան աստված եւ նա կլինի ինձ որդի իսկ վախկոտներին եւ անհավատներին եւ ագծերին եւ մարդասպաններին եւ պորնիկներին եւ կախարդներին եւ գրապաշտներին եւ ամեն ստախոսներին բաժինը այս լճումը կլինի որ գրակով եւ ծծմբով վառված է սա է երկրորդ մահը Եվ այն յոթ հաշտակներից մեկը, որ յոթ հսկավարակն ունային վերջի յոթը պատուհաններովը լեցված, ինձ մոտ եկավ։ Խոսեց ինձ հետ եւ ասեց. Եկ ցույց տամ քեզ այն հարսը, որ Գարիկինն է։ եւ առավ տարավ ինձ հոգով մի մեծ եւ բարսերսար։ եւ ինձ ցույց տվավ այն մեծ քաղաքը՝ Սուրբ Երուսաղեմը, որ վայր էր գալիս Աստվածանից երկնքիցը։ եւ աստոփարկն ուներ։ Եվ նրա լուսավորությունը պատվական ակունքի նման ինչպես բյուրեղացած հասպիս քար, որ մեծ եւ բարձր པարիսպ ուներ, եւ 12 դուռ ուներ, եւ դռների վրա 12 հրեշտակ։ Եվ նրանց վրա անուններ էին գրված, որ ဣսրայելի word-can's 12 ցեղերի անուններն են։ Հարավելքից 3 դուռ, հյուսիսից 3 դուռ, հարաֆից 3 դուռ եւ արևմուտքից 3 դուռ։ Եվ քարաքի Պարիսը 102 հիմեր ուներ։ Եվ նրանց վրա գարի 102 առաքյալների 102 անունները։ Եվ ինձ այդ խոսողը մի ոսկի եղեգ ուներ, որ ճափեր քարաքը եւ նրա դերները, եւ նրա Պարիսը։ Եվ քարաքը քարակուսի էր։ Եվ նրա երկայնությունը այն ճափ է, որ ճափ նրա լայնությունը։ Եվ ճափեց քարաքը եղեգովը։ Եվ նրա ճափը 10200 սպարես։ Նրա երկայնությունը եւ լայնությունը եւ բարձրությունը հավասար է։ եւ նրա պարիսպը ճափած 144 կանգուն։ Մարտի ճափով, որ հրեշտակինն է։ եւ նրա պարիսպի շինվածքը հաստ պիսկարից է։ եւ քաղաքը մաքուր ոսկի էր, իստակ ապակու նման։ եւ քաղաքի պարիսպի հիմունքը զարդարված էին ամեն ազնիվակունքներով։ Առաջին հիմը հաստ պիս, երկրորդը շափյուղա։ 1-րդը քախկեդոն, 4-րդը զմբրուխտ, 5-րդը եղեգնակար, 6-րդը սարդիոն, 7-րդը ոսկեքար, 8-րդը դյուրեղ, 9-րդը տպազիոն, 10-րդը կրիստոប្រասոս, 11-րդը հակինդ, 12-րդը ամեթովս։ Եվ 12 դուրը 12 մարգարիտից, ամեն 1 դուրը 1 մարգարիտից։ Եվ քաղաքի հրաપરાկը մաքուր ոսկի, ինչպես թափանցիկ ապակի։ Եվ տաճարը տեսա նրա մեջ, որովհետև Տեր Աստված ամենակալը եւ գառն է նրա տաճարը։ Եվ քաղաքը ոչ արեգակին եւ ոչ լուսնի պետք չուներ, որ լույս տան նրա մեջ, որովհետև Աստոփարքը լուսավորում է նրան, եւ նրա ճրագը գառն էր։ Եվ փրկիալների ազգերը նրա լույսովը պիտի գնան։ Եվ երկրի իշխանորները իրանց փարքը եւ պատիվը կբերեն նրա մեջ։ Եվ նրա դռները չեն փակվել ցերեկը, որովհետև դիշեր չի լինի այնտեղ։ Եվ ազգերի парքը եւ պատիվը կբերեն նրա մեջ։ Եվ բնավ չի մտնել նրա մեջ ոչ մի անմակրություն անող եւ բղծություն եւ ստույցն գործող։ Բայց միայն նրանք, որ գարի, կյանքի, ղրքի մեջ գրված են։ Գիրք հայտնություն, գլուխ 22-րդ։ Եվ ցույց տվավ ինքս մի մաքուր գետ։ Գենթանի ջուրի ակնվանու նման փայլուն, որ դուրս էր գալիս Աստծո եւ Գարիաթորից։ եւ նրա հարապարակի միջումը եւ Գեթի այս կողմին եւ այն կողմին կյանքի ցարկար, որ 12 կերպ պատուղ էր բերում։ Ամեն մեկամիս տալիս էր իր պատուղը, եւ այն ցարի տերևը բժշկում էր հեթանոսներին։ եւ ալիևս նոզովք բնավ չլինի։ եւ Աստծո եւ Գարիաթորը նրանում կլինի։ եւ նրա ցարաները կպաշտեն նրան և նրա երեսը կտեսնեն և նրա անունը նրանց ճակատների վրա։ Եվ դիշեր չի լինի այնտեղ։ Եվ ճրագի եւ արեգակի լույս պետք չէ նրանց, որովհետեւ Տեր աստվածը լուսավորում է նրանց եւ կտակավորեն հավիտյանս հավիտենից։ Եվ ասաց ինձ. Այս խոսքերը հավատարիմ եւ ճշմարիտ են։ Եվ Տերը Սուրբ Մարկարեից աստվածն իր հրեշտակն ուղարկեց, որ իր ցարաներին ցույց տա այն, որ շուտով պիտի լինի։ Ահա շուտով գալիս եմ Երանի նրան, որ այս գրքի մարկարեության խոսքերը բահում է։ Եվ ես Հովանեսս, այս բաները լսող եւ տեսնող ես, երբ որ լսեցի եւ տեսա, ընկա որ երկրպագեմ այն հրեշտակի ոտների առաջին, որ այս բաները ցույց էր տալիս ինձ։ Եվ նա ինձ ասեց՝ զգուսացիր միանիր որովհետև վիճառայ եկիцам քեզ եւ քո եղբայր մարգարեների եւ այս գրքի մարգարեութեան խոսքերը պահողների աստծուն երկրպագիր եւ ասաց ինձ մի կնքիր այս գրքի մարգարեութեան խոսքերը որովհետեւ ժամանակը մոտ է անիրավություն գործողը թող էլ անիրավանա եւ կեղտոտը թող էլ կեղտոտվի եւ արդարը թող էլ արդարանա եւ սուրբը թող էլ սրբվի Եվ հաշուտով գալիս են եւ ին վարսկն ինց հետ որ ամեն մեկին կհատուցան ամինչպես իր գործը կլինի Ես եմ α-ն եւ ω-ն սկիզբը եւ վերջը առաջինը եւ վերջինը Երանելի են նրա պատվիրանկները պահողները որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի цаրի վրա եւ քաղաքի դռնովը ներս կմտնեն Բայց դուրս են շները եւ կախարդները և բորնիկները և սպանողները և կրապաշտները և ամեն ստություն սիրողն ու գործողը ես Հիսուսս իմ հրեշտակ նորարկեցի որ վկայե զes այս բաները եկեղեցիների մասին ես եմ Դավիթի արմատը և սերունդը և առավոտյան պայծառ աստղը և հոգին և հարսն ասում են եկ և լսողն ասե եկ և նա ወրցարավ թողկա Եվ նա որ կամենում է, թող առնի կյանքի ջուրը ծրի, որովհետև ես վկայում եմ ամենին, որ լսում է այս գրքի մարգարեական խոսքերը։ Եթե մեկը բան ավելացնի սրանց վրա, Աստված կավելացնի նրա վրա այն պատուհաստները, որ այս գրքումը գրված են։ Եվ եթե մեկն այս գրքի մարգարեական խոսքերից է բան ապակասեցնէ, Աստված կապակասեցնէ նրա բաժինը կյանքի գրքիցը եւ Սուրբ խաղակիցը։ Ես 와이스 քքում գրվածներիցը Այս բաներին վկայողը ասում է Այո ես շուտով գալիս եմ Ամեն Եկ Տեր Հիսուս Ձեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը լինի ձեր ամենի հետ Ամեն